We are committed to Armenian-Azerbaijan peace and negotiations between Մենք հավատարիմ ենք Հայաստան-Ադրբեջան խաղաղությանը եւ երկու երկրի միջև բանակցություններին։ Կարծում ենք, որ ուղղակի երկխոսությունն առանցքային է խնդիրների լուծման եւ կայուն խաղաղության հասնելու համար, եւ այդ կայուն խաղաղությանն են ձգտում նաեւ Հայաստանն ու Ադրբեջանը։ ԱՄՆ-ն կշարունակի ներգրավված լինել գործընթացում նաեւ առաջիկա ամիսներին, եւ դա կանի ինչպես գործընկերների, այնպես էլ տարբեր կազմակերպությունների միջոցով։